Մայիսը ապրեց, դժվար վերադարձ ապրեց դեպի կյանք։ Հիվանդանոցային երկար սպիտակ օրերին նա կյանքի մասին խորհելու ժամանակ ունեցել էր։ Կյանքը ավելի բան չուներ նրան տալու, քան այն, որ տվել էր, և ավելին չէր տալու, քան պիտի տար այսուհետև։ Եվ այսքան պարզ ճշմարտությունը հասկանալու համար երևի թե հարկավոր էր, որ նա մահվան դուռը հասներ։ Երևի թե հարկավոր է, որ ամեն մարդ գոնե մի անգամ կյանքում իր մահկանացուն կնքելուց առաջ, թող դա լինի շատ առաջ, մահվան դուռը հասնի, և սեփական շիրմաքոսի պռնկին նստած նայի անտակ խավարին, հետ նայի իր ապրած կյանքին և գոհանա առօրյա բախտով, գոհանա եղածով, գոհանա գալիքով և ուզենա ապրել այնպես, ինչպես ապրել է, ինչպես քո դառը, քո դժվար, չքնաղ մանկությունը ուզենա վերապրել։